Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Քնչական կոմիտեում շարունակվում է Երևանի 31-ամյա բնակչի առողջությանը ծանր մարմնական վնաս պատճառելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Քաղաքացին մարմնական վնասվածքը ստացել է Տոլբուխինի փողոցում Երևանի 24 և 34-ամյա բնակիչների հետ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Իշյալ անձինք ձերբակալվել են, նրանց նկատմամբ կալանքը ընտրվել է որպես խափանման միջոց։ Դատարանի որոշմամբ մեղադրյալներից մեկի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է տնային կալանքը, մյուսի նկատմամբ կալանքը։ Քնչական կոմիտեում պարզել են ընկերության կողմից առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու դեպքի հանգամանքները, այդ թվում պետությանը պատճառված վնասի չափը։ Հիմնավորվել է ծխախոտ արտադրող ընկերության կողմից առանց համապատասխան հարկային հաշիվների ծխախոտի իրացման և դրա արդյունքում իրացման շրջանառության թերհայտարարագրման հանգամանքը, ինչպես նաև չհաշվարկված հարկային պարտավորության չափը և ընկերությանն առաջադրվել է պետական բյուջե վճարման ենթակա լրացուցիչ հարկային պարտավորություն։ Պետությանը պատճառված վնասից նախաքննության ընթացքում պետական բյուջեը վերականգնվել 288.824.000 դրամ, նախաքննությունը շարունակվում է։ Սեպտեմբերի 25-ին ժամը 17:15-ի սահմաններում Երևանի 103 շտապօգնության 6-րդ ենթակայանից ներքին գործերի նախարարության ոստիկանության Չենգավիթի բաժին ահազանգ է ստացվել, որ շտապօգնության բժիշկների թիվ 62 խումբը կանչով մեկնել է Նորագավիթ առաջին փողոցի առաջին հասցեում գտնվող առանցք ընկերության տարածքում կառուցվող էլիտար շենքի տարածք, որտեղ հայտնաբերել են տղամարդու դի։ Ոստիկանները, պարեկները և քննիչները նշված հասցեում գտնվող կիսակառույց շենքի տարածքում հայտնաբերել են Լոռու մարզում հաշվառված 69-ամյա Էդվարդի դի։ Ըստ նախնական տեղեկությունների, նա կամ անզգուշաբար նշված կիսակառույց շենքի 5-րդ հարկից վայր է ընկել, կամ ինքնասպանություն գործելու եղանակով իրեն ցած են ետել։ Սեպտեմբերի 25-ին ժամը 10:25-ին բաժին զանգահարած անհայտ քաղաքացին հայտնել է, որ ինքը 44-օրյա պատերազմի մասնակից է և իր հետ Արցախից բերած զենք զինամթերքը թողել է Ամասիա գյուղի հուշարձանի հետնամասում։ Իրավապանները հայտնաբերել են պոլիեթիլենային պարկը, որի մեջ կար AK-74 տեսակի մեկ ինքնաձիգ, լիցքավորված փամփշտատուփ, տարբեր տեսակի փամփուշներ և մեկ սվին դանակ։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի ծառայողները սեպտեմբերի 23-ին ժամը 19:40-ի սահմաններում անձնական խուզարկության են ենթարկել դատական նիստից վերադարձած կալանավորված անձանցից մեկին։ Խուզարկության արդյունքում նրա ձեռքի մատների արանքից հայտնաբերվել է թաքնված բաժանորդային քարտ։ Սեպտեմբերի 25-ին ժամը 19:10-ի սահմաններում Հովտաշատ գյուղի Բաղրամյան փողոցում բախվել են Mercedes և VAZ-2106 մակնիշի ավտոմեքենաները։ Բախման հետևանքով 06-ը բախվել է գազատար խողովակին, ինչից հրդեհ է բռնկվել։ Փրկարարները մարել են կրակը, ինչից հետո այնտեղ հայտնաբերել են երկու մոխրացած դի։ Վթարի հետևանքով Mercedes-ի վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Սեպտեմբերի 25-ին ժամը 23:30-ի սահմաններում Զոլաքար Աստղազոր ավտոճանապարհի Աստղազոր գյուղի սկզբնամասում Գեղարքունիքի մարզի բնակիչ 35-ամյա Դավիթն իր վարած Chevrolet Cruze մագնիշի ավտոմեքենայով դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել հողաթմբերին ու մի քանի պտույտ գլխի վայր շրջվելով հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով վարորդը տեղում մահացել է։ Սեպտեմբերի 24-ին ժամը 22:10-ի սահմաններում Երևան Երաս ավտոճանապարհին Հովտաշենի վարչական տարածքում Արարատի մարզի բնակիչ 45-ամյա Արևիկն իր վարած Omoda մակնիշի ավտոմեքենայով բախվել է բաժանարար գոտու բետոնե արգելապատնեշներին ու գլխի վայր հայտնվել ճանապարհի մեջտեղում։ Վթարի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Մինչ դեպքի վայրում աշխատում էր քնչական խումբը, Արարատի մարզի գումարտակի պարեկները օպերատիվ տեղեկություն են ստանում, որ մեկ այլ ավտոմեքենա է հարվածել Omoda-ին և դեպքի վայրից դիմել փախուստի։ Իրավապանները ազում են, ինչ մակնիշի և համարանիշի ավտոմեքենա է և նրան հայտնաբերում են ու ավտոմեքենայով տեղափոխում ոստիկանության մասիսի բաժնի հատուկ պահպանվող տարածք, իսկ վարորդին ներկայացնում ոստիկանության բաժին։ Սեպտեմբերի 26-ին ժամը 00:30-ի սահմաններում Երևանի բնակիչ 23-ամյա Ալբերտը իր վարած BMW մագնիշի ավտոմեքենայով Վարդանանց փողոցում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, անցել հետ 7-ի համար նախատեսված վայրով ու բախվել բնակելի շենքին։ Տուժածներ չկան։ Վարորդը տեղում ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Սեպտեմբերի 23-ին ժամը 22:30-ի սահմաններում Երևանի Էրեբունի Աթոյան փողոցների խաչմերուկում բախվել են 27-ամյա Խորենի վարած Fiat մակնիշի և 23-ամյա Լուսինեի վարած Toyota մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Լուսինեն և նրա ուղևոր 52-ամյա Սուսաննան մարմնական վնասվածքներով տեղափոխվել են բժշկական կենտրոն։
Սեպտեմբերի 7-ին ժամը 16-ին մոտ Արաբկիրի բժշկական կենտրոնից ոստիկանություն ստացվել էր ահազանգ, որ կրծքավանդակի թափանցող վերքով բուժօգնության է տեղափոխվել Պաղարշյան փողոցի բնակիչ 31-ամյա մի տղամարդ։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Արաբկիրի բաժին, որտեղից էլ մեկնեց օպերատիվ խումբ։ Ըստ բժիշկների, տուժածի վիճակը գնահատվում էր ծանր և նրանից որևէ տեղեկություն ստանալ իրավապահներին չհաջողվեց։ Միայն պարզվեց, որ դեպքը տեղի է ունեցել Երևանի Տոլբուխինի փողոցում։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներով ստացված տեղեկություններն իրացնելիս պարզվեց, որ նախնական տվյալներով տուժած երիտասարդի հետ վիճաբանության են բռնկվել նույն թաղամասի բնակիչներ 24 և 34-ամյա տղաները և 24-ամյա երիտասարդը իր մոտ եղած դանակով բազմաթիվ արվածներ է հասցրել տուժածին։ Արդեն հաջորդ օրը հանցագործությունը բացահայտված էր, սակայն կասկածյալ երկու երիտասարդն էլ խուսափելով քննությունից դիմել էին փախուստի։ Օրեր տևած որոնողական միջոցառումներից հետո Արաբկիրի ոստիկաններին օգնության հասան ազգային անվտանգության ծառայության Ստեփանավանի բաժանմունքի աշխատակիցները։ Նրանց ստացած օպերատիվ տեղեկությունն իրացվեց Արաբկիրի քրեական հետախույզների հետ։ Լոռու մարզի Լեջան գյուղում հայտնաբերվեց և քնչական բաժին ներկայացվեց 34-ամյա տղամարդը։ Հետագա միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում 24-ամյա երիտասարդը իրավապահ մարմին ներկայացավ ինքնակամ։ Այժմ տուժած երիտասարդի առողջական վիճակը բժիշկները գնահատում են բավարար, իսկ նախաքննությունը շարունակվում է։ Սեպտեմբերի 19-ին ոստիկանության աշտարակի բաժնում օպերատիվ տվյալներ են ստացվել, որ Արագածոտնի մարզի Փարփի համայնքի բնակիչ 61-ամյա տղամարդը տնամերձ հողամասում աճեցրել է կանեպի բույսեր։ Տանտերը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին, որտեղ նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է երկու փաթեթ դեղնականաչավուն զանգվածով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում տղամարդու տանը կատարվել է խուզարկություն։ Հայտնաբերվել է կանեպի մշակված 11 թուփ։ Բակիչ օգտագործվող սառնարանում հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածներով 9 փաթեթ, ընդհանուր մոտ 163 գրամ քաշով։ Կազմվածված թղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչության, հանգամանքները պարզվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի սեպտեմբերի 25-ից 26-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 83 դեպք, մասնավորապես տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 10, ֆիզիկական ներգործության և խարդախության 8-ական, մարմնական վնասվածք պատճառելու 7, հոգեկան ներգործության, անձնական ունեցվածքի գողության և թմրանյութի հայտնաբերման 5-ական, գույքը ոչնչացնելու կամ վնասելու և խուլիգանության 3-ական, վստահված գույքի հափշտակման, շորթման, պաշտոնեական կեղծիքի կամ ամփոփության, ինքնիրավչության, բնակարանի անձեռնմխելիության խախտման 2-ական, 16 տարին չլրացած անձի հետ սեքսուալ բնույթի գործողություններ կատարելու, կողոպուտի, պետական ունեցվածքի գողության, ավտոմեքենայի գողության, ապօրինի ձեռնարկատիրական գործունեության, համակարգչային հափշտակության, դրամանենգության, կաշառակերության, պաշտոնատար անձի ծառայողական գործունեությանը միջամտելու, ցենկ զինամթերքի արգիրավման, ծառերը, թփերը, ապօրինի հատելու, կեղծ փաստաթղթեր պատրաստելու կամ օգտագործելու, ինքնավնասման, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, դատավարության մասնակիցների լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու, անհետաձգելի միջամտության որոշումը կամ պաշտպանական որոշումը չկատարելու, սուտ մատնության, ապացույցներ, բացատրություններ կամ դատավարական փաստաթղթեր կեղծելու և հղիության հեստական ընդհատմանը կամ ամլացմանը հարկադրելու, ամուսնությանը, ամուսնալուծությանը կամ երեխա ունենալուն հարկադրելու, անձնական կամ ընտանեկան կյանքի գաղտնիությունը խախտելու 1-ական դեպք է բացահայտվել։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող կամավոր ներկայացել 3-ը, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձման 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, 3 մարդ սովվել է 8-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։